Բարի ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես Թադևոս եմ ձեզանից մեկը, ես հայ եմ ու դրա համար ուրախ եմ, դրա համար ես հպարտ եմ, որովհետև դուք ուժեղ եք, որովհետև դուք իմ թիկունքին եք, որովհետև դուք իմ տեսակն եք, դուք պայքարող տեսակ եք, սիրելի հայրենակիցներ, մենք խոսել ենք, շատ ենք խոսել, այստեղ ներկաները ինձանից ավելի լավ գիտեն, որ այսօրվա իշխանությունները երկիր հանձնող իշխանություններ են, այսօրվա իշխանությունները թրքահպատակ են, այսօրվա իշխանությունները սուտասան են, երկիրը պառակտող են, հային հայի դեմ հանող են, բայց ես ուզում եմ դիմեմ մեր այն հայրենակիցներին, որոնք իրենց մտքի խորքում մտածում են, որ այս իշխանությունները երկիրը հանձնելով իրենց համար բարորություն եմ բերելու, իրենց համար երշիկ եմ բերելու, հաց ու ջուր եմ բերելու, սուտա, սիրելի հայրենակիցներ, սուտա դա, դա կեղծիք է, այս թղթի վրա ընդամենը 10 կետով ես հիմա կպատրեմ դրանց դիմակը, այն դիմակը, որով թաքնվում են, բա թե հեսա Թուրքիայի սահմանը բացենք, բա հեսա լավ կլինի, բա խաղաղության օրակարգ ենք մուրում, մուրում ենք այդ ամեն ինչը, որ դուք լավ ապրեք, սուտ են ասում, իրեք ստում են, կեղծում են, հիմա հերթով, այստեղ ներկաները վստահաբար, այս ամեն մի կետը իրենց առօրյայում ամեն օր տեսնում են, սիրելի հայրենակիցներ, այս կեղծիքի իշխանությունը գնում է, ու ես դիմում եմ իրանց, այս յուրաքանչյուր կետը, որ ես հիմա հրապարակում եմ, հավաքվեք արա բոլորով, մի տեղ, ու ես կգամ ուղիղ եթերով, եթե կկարողանաք որևէ մի կետ հակադարձեք, ես կասեմ, որ դուք գոնե մի անգամ մի ճիշտ բան ասեցիք, հակառակ դեպքում թողեք ու հեռացեք, հիմա հերթով, ես այստեղ շատերին ճանաչում եմ, մենք խոսել ենք միասին, և ես բարձրաձայնում եմ այստեղ ներկա շատերի նաև տեսակետը, ինչ էիք խոստանում, այդ ձախողակներ, այ հայրենիք հանձնողներ, այս ստահակ ստասաններ, ինչ էիք դուք խոստանում, երբ որ իշխանություն էիք զավթում, դուք խոստանում էիք, որ մեր տնտեսությունը հեղափոխական աճ է ունենալու, ինչ եղավ տնտեսության հետ, ընդամենը 2018 թվականին մի փոքր աճ են էլ միջ է ձեր գալի գալու ներուժով, դրանից հետո դուք խոստացաք 10% տնտեսական աճ 4 տարի անցել, մեր երկրի տնտեսությունը հյուծվում է ամեն օր, դուք խոստացաք միլիարդավոր դոլարի ներդրումներ, ուր են այդ ներդրումները, ներդրողը որտեղ ներդրում անի, ձեր կառավարած երկրում, որտեղ ամեն օր չգիտես ես տարածքը, երբ և ինչ ձևով կհանձնեք թուրքին, դուք խոստացաք, որ պետական պարտքը կնվազեցնեք, դուք խոստացաք, որ պետական պարտքով, եթե ավելանա, երկրին բարորություն կբերեք, այս սուտասաններ, պետական պարտքը ամեն մարդու հաշվով 4 տարում ավելացրել եք 1000 դոլարով, 2.5 միլիարդ դոլար վերցրել եք, լափել եք, ինչ եք արել, 2.5 միլիարդ դոլար, 40% ավելացրել եք երկրի պետական պարտքը, դուք խոստացաք երջանկություն, հարցնում էինք սոցիալական ինչ թիրախներ եք դրել, ասում եք մեկ բառով, երջանկություն, երջանկություն եք խոստացել, 4 տարում, քանի ընտանիքի տուն սուկ ու ողբերգություն բերեցիք, սիրելի հայրենակիցներ, վերցրեք սպիտակ թուղթ, գրեք ձեր շրջապատում, քանի երջանիկ ընտանիք էիք դուք ճանաչում, միջև այս սրիկաների իշխանության գալը, վերցրեք հակառակ կողմում, գրեք քանի ընտանիք մնաց երջանիկ այդ ընտանիքներից, խոստացան, որ բնակության թիվն են աճացնելու, 5 միլիոն, 6 միլիոն, տարբեր թվեր խճճեցին, բնակության թիվը հետևողականորեն նվազում է, դուք մահ եք բերում, դուք մահաբեր եք, դուք մարդասպան եք,
որովհետև ամեն տարի բնակչյան թիվը նվազում է, կովիդով սպանեցիք, պատերազմով սպանեցիք, մարդիկ մահանում են, այմար դուք շարժվում եք, մարդ եք սպանում։ Հաջորդը, դուք ասեցիք, նպաստից կտանենք մարդկանց աշխատանք, ի՞նչ աշխատանք, որտեղ աշխատանք, ամեն անգամ խափում, ստում, մարդկանց դրել եք, մեր ժողովրդին դուք դրել եք հարիֆի տեղ, չեք կարող, այլևս ձեր դիմակը պատրված է, դուք խոստացաք, որ կյանքի որակը կբարելավվի, ես ասել եմ տարբեր ամբիոններից, բայց այստեղ իմ համար ամենապատասխանատու տեղում ես հայտարարում եմ, սրանք եկան իշխանության, ամեն հաջորդ օր հայ մարդը ավելի վատ է ապրում, քան նախորդ օրը, որովհետև գներն աճում են ագնացող։ Ես թիվ եմ ասում, մեկ տարվա մեջ ընդամենը 10,000 դրամով ավելացել է մեկ անձի համար նվազագույն սպառողական զամբյուղը, 10,000 դրամ, 15,000-ով, ի՞նչ եք ավելացրել, որ լավ ապրեն, նվազագույն աշխատավարձը նույն է, աղքատության նպաստը չեք բարձրացրել, կես հատոշակը ընդամենը 10%-ի համար 2,000 դրամով եք ավելացրել, դուք սուտասան եք, դուք նաև մեր երկիրը տանում եք տնտեսական, սոցիալական ձախողումների ճանապարով, աղքատությունը մեր երկրում աճում է այս իշխանության օրոք, իրենք խոստացել էին, որ պետք է վերացնեն ծայրահեղ աղքատությունը, խափում են, դա էլ աճում։ Հաջորդը, խոստացաք, որ աշխատող աղքատների խնդիրը կլուծեք, հիմա այստեղ շատերը աշխատում են, ժողովուրդ, մարդը աշխատում է, ստանում է, ասենք 68,000 դրամ, նվազագույն սպառողական զամբյուղը մեկ անձի արդեն դարել է 76,300 դրամ, ոչ պետք է ապրի այդ մարդը, նախագիծը ստանում, ասում են դե պետք է համբերենք, փող չկա, այս սրիկաներ, բա ձեր պարգևատրումների համար ոչ փող կա, բա ոնց փող կա ձեր շքեղ մեքենաների, ձեր մնացած ծախսերի համար։ Եվ ամենավերջում, մենք սիրելի հայրենակիցներ, սիրելի հայ մարդ, մենք հավաքվել ենք այստեղ, այս թեմաները, որոնք որ ես ասեցի, չեմ կարծում, որ առաջնային են, մենք ուզում ենք ունենանք հայրենիք, մենք ուզում ենք ունենանք պաշտպանված երկիր, եւ դրանից հետո վստահաբար հայ մարդու ուղեղում աղքատություն չկա, ձեր ակաժներին օղարեք, ձեր ձախողումները մեր վզին չփաթաթեք, հայ մարդը քարից հասկամող է, հայ մարդը աշխատող ստեղծող է, հայ մարդը իր երեխայի համար ապագա ստեղծող է, եւ այո, մենք բեկելու ենք, վստահ եղեք, բեկելու ենք, եւ այո, ունենալու ենք կայուն զարգացող համերաշխարհասարակություն եւ հանրություն, մեր պայքարը հանունի է, հանուն հայրենիքի, հանուն համերաշխության, հանուն եղբայրության եւ հանուն մեր ժողովրդի ապագայի։ Եվ այսպիսով դրա համար կամ մեկ պարզ նախապայման, ձախողակների, թրքամետների, թրքահպատակների, սուտասանների այս ոմակը պետք է հեռացվի իշխանությունից, եւ դրա համար առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, եւ որ նույնա առանց թուրքի Հայաստան։